Թիմ Հոլդինգ ընկերությունը հայտարարել է անվանական արժեկտրոնային պարտատոմսերի վաճառքի մեկնարկի մասին։ Ծրագրային ազդագրով նախատեսված տեղաբաշխման ընդհանուր ծավալը կազմում է 31 միլիոն 500 հազար դոլար և 1 միլիարդ 400 միլիոն դրամ, իսկ տեղաբաշխումն իրականացնում է Freedom Broker Armenia ներդրումային ընկերությունը, ապահովելով գործընթացի ամբողջական թափանցիկությունն ու միջազգային ստանդարտներին համապատասխան իրականացումը։ Վերջին 5 տարիների ընթացքում մեր ընկերությունների խումբը բավականին արագ տեմպերով կարողացել է իր առաջ դրված խնդիրները լուծում տալ և զարգանալ։ Ընկերությունների խմբում կան 10-ից ավել ընկերություններ, որոնք կարիք ունեն ավելի արագ զարգացման տեմպեր ունենալու։ Այդ իսկ պատճառով մենք որոշում կայացրեցինք պարտատոմսերի թողարկում իրականացնել։ Սա, կարծում եմ, առաջին մեծ տեղաբաշխումն է հայկական շուկայում, որը ամբողջությամբ ֆիքսված է մանրածախ շուկայի վրա։ Ու կարծում եմ, ինքը հենց դրանով էլ ունիկալ կլինի։ Տեղաբաշխումը կիրականացվի երկու փուլով։ Առաջին փուլը 2025 թվականի դեկտեմբերի 3-ից մինչև 2026 թվականի մարտի 3-ը։ Առաջարկվող դոլարային պարտատոմսերի անվանական ծավալը 9 միլիոն դոլար է։ Մեկ պարտատոմսի անվանական արժեքը 100 դոլար, արժեկտրոնի եկամտաբերությունը 9%, իսկ դրամային պարտատոմսերի անվանական ծավալը 1.4 միլիարդ դրամ է։ Մեկ պարտատոմսի անվանական արժեքը 100 հազար դրամ, արժեկտրոնի եկամտաբերությունը 12%։ Երկուսի դեպքում էլ շրջանառության ժամկետը 48 ամիս է։ Թիմ Հոլդինգը մեծ կազմակերպություն է, որը բավական մեծ impact ունի հայկական տնտեսության մեջ, ու որոշեցինք, որ այս տեղաբաշխումը բավական մեծ աճ կտա Հայաստան կապիտալ շուկայի զարգացման։ Մենք ուզում ենք, որ այս տեղաբաշխումը հետաքրքիր լինի ոչ միայն Հայաստանի ներսում, այլ միջազգային ինվեստորների համար էլ, որ Հայաստանի կազմակերպությունները ավելի շատ երևան Հայաստանից դուրս։ Տեղաբաշխման արդյունքում ներգրավված միջոցները Թիմ Հոլդինգն ուղղելու է իր հիմնական ռազմավարական ուղղությունների զարգացմանը, նորարարական լուծումների ներդրմանը, նաև ընթացիկ նախագծերի ֆինանսավորման արդյունավետության բարձրացմանը։ Մենք տարիների ընթացքում ապացուցել ենք, որ մենք այն ոլորտներում, որտեղ փորձում ենք ներգրավվել և փոփոխություններ իրականացնել, լինում ենք արագ, ագրեսիվ և միևնույն ժամանակ նորարարական, որը բավականին ծավալով իջեցնում է այն ռիսկայնությունը, որը որ դուք պարտատոմսերի մեջ ֆինանսական ներդրում եք անում։ Պարտատոմսերը հնարավոր է ձեռք բերել ինչպես առցանց Freedom Broker Armenia հարթակի միջոցով, այնպես էլ դիմելով ընկերության գրասենյակ կամ ներկայացնելով հայտ ընկերության պաշտոնական կայքում։